Տիկին Մարին 3 տարի առաջ մեծ տրավմա է ենթարկվել, կոտրելով ողնաշարի կրծքային հատվածի 12-րդ ողը եւ ոտքի կոնքադրային ոտի 2 կոտրվածք, ողնաշարում կրում է սպոնզիլադես, ողնաշարը եւ ոտքում ունի երկաթային կոնստրուկցիա, հիմա փառք ասա, արդեն 1 ամսից ավել է աշխատում ենք, մեր կենտրոնում տեսնում ենք, որ արդեն սկսել է քայլել, որ 3 տարի շարունակ չի քայլել ընդհանրապես. Հիմա փառք ասա, որ 1 ամիս է անցել եւ մենք ունենք շատ դրական քայլ դեպի առաջ եւ դեպի ապակինը։ Խնդրեմ երկու բառով պատմեք դեպքը, ոնց է տեղի ունեցել եւ ինչ խնդիրների միջով է կանցել եւ ինչ արդյունք ունենք այսօր։ Աշխատանքի վայրում մեծ տրավմա եմ ստացել։ Ճիշտ ասած, բարդ վիրահատություններ եմ տարել ողնաշարի եւ ազդրոստրի երկու կոտրվածքի։ Երկար ժամանակ բուժում եմ ստացել, բայց գնալով վիճակը զգացի, որ արդեն շատ է վատթարանում։ Իմանալով բժիշկ Արթուրի մասին, ամիսի կես է հաճախում եմ նրա մոտ եւ բուժվում եմ նրա մոտ, եւ շատ գոհ եմ նրա տված արդյունքից։ Հարցումը շատ հուսադրող է եւ շատ մեծ ջանքեր է գործադրում նա հիվանդների հետ, եւ որոնք շատ մեծ գոհունակությամբ եւ առողջացած դուրս են գալիս Արթուրի մոտից, եւ սա կարծես նրա բերում է նրան, որ նրա մոտ արդեն ավելի շատ են հաճախորդները, բուժողները, եւ փառք Աստծո, նա բոլորին մեծ ջանք գործադրելով աշխատում է մարդկային տեսանկյունից, որ մարդիկ բուժված դուրս գան իր մոտից։ Ես իրոք շատ շնորհակալ եմ բժիշկ Արթուրից, եւ կցանկանամ ձեզ սա որպես գովազդ թող չհնչի, իրոք հաճախեք բժիշկ Արթուրի մոտ։ Առողջանում ցանկանում։ Շնորհակալ եմ բժիշկ։